Ես Մարինա Ալեքսանդրիա Գարախանյանս, ծնվել եմ 1979 թվականին քաղաք Հադրութում։ Ամուսնացած եմ, ունեմ 3 երեխա։ Աշխատում էի հակաժողովրդային բաժնում։ Հիշում եմ, ոչ էլ 9 տարեկանս, 10 տարեկանս լավ էր, լավ հիշում եմ, որ մանկությունս անցել է շատ լավ։ Նրանից հետո սկսեցի 1992 թվականներին պատերազմը սկսեց, արդեն մի քիչ դժվար էր։ Ես հիշում եմ, լավ հիշում եմ, երբ 90-ական թվականներին սկսեց կռիվը, ես այն ժամանակ 9-10 տարեկան էի, իմ հայրական գյուղը անվանում, այն ժամանակ անվանում էին Խրմանջող գյուղը, հիմա Ծաղկավանք, Ծաղկավանք են անվանում։ Իմ պապիկս այնտեղ էր ապրում, երբ որ թուրքերը մտան գյուղ, գյուղը սաղվարեցին, մի կերպ պապիկս, գյուղացիները մի կերպ անտառով փախել եկել են Հադրութ, ոտաբոբիկ, պատրված չորերով, սոված, ծարավ, մի կերպ։ Այդ պապիկս մնաց մեր տանը 93 թվականին, 93 թվականին, օգոստոսի 15-ին, արդեն փիս գրիվ, որ արդեն սկսել է, օգոստոսի 15-ին գրադը խփել է իմ հայրական տանը, հայրական տանն է խփել, պապիկիս հայաթումը սպանել է։ Լավ հիշում եմ ես այդ պատմությունը, ոնց էր եկել, տեսել ենք, որ մենք այն ժամանակ թաքնվում էինք եկեղեցումը, իմ հերաստանը գլխին եկեղեցի էր, թաքնվում էինք եկեղեցումը, ես լավ հիշում եմ, ոնց են եկել, տեսել ենք, մենք երեք երեխա ենք, եկել, տեսել ենք, ոնց է պապիկս կտոր-կտոր եղած, ոտքը մի կողմա, ձեռքը մի կողմա, դեմքի վրա գետին ընկած, պապաս էլ դիրքերում էր, խորհատն էր այն ժամանակ, պապա այս վերջ մի կերպ հեռախոս բան չի եղել, մի կերպ խաբան արել, որ պայեք հերդ սպանվել է, գրադող սպանվել է։ 5-6 հոգով, ժամի կշերվա 2-ին, լավ հիշում եմ, լուսնիգին լույսավը տաղալոն հանգիստմը թաղալ, իմ պապիկիս տաղան հանգիստմը թաղալ, էլ մուկ ենք լատի մուչև կրվը տետ ենք լագրադը տխած էտ տանը, տի էլ մնացած, կուչուր, արդեն տի սկսանք սարքելը, արդեն մուկ էլ կմծացալ, ծնողնես են արդեն ծերացել, դենց մի կերպ մծացալ, ընկլի շատ պիս, շատ տիժրծունավ։ Իմ երեխեքսն տասալ այդ պատերազմը, ոնց ու ես տասամ 9-10 տարեկանումս, պատերազմը տասալ, ապրիլյան պատերազմը իմ երեխեքս տասալ, մենք էլ ասեմ, մենք իմ երեխեքս տասալ այդ կռվը, ես պատկերացած չեմ, իմ երեխեքս կռվ կտասնան, ասամ ես ու տասալ, սյո արդեն, իմ երեխեքս էլ տասնանչում, բայց բանից պարզվավ իմ երեխեքս են, ես կռվը տասալ, ու երկու կռվը տասալ երեխեքս։ Սեպտեմբերի 27-ին էտ այմ տղաս ծառայում էր Հադրութի պոլկոմը, էտա գնաց իրան ծառայությունը, մուկ էլ տանն ընք եղել, ամուսինս մի տարի ավ Ռուսաստանը գնացել, մուկ էլ տանն ընք եղել, են փոքր տղաս սպարձմենա ինքը, փոքր տղաս սպարձմենա, Հադրութում 3 տղ դասավանդում էր, Հադրութի փոքր գյուղ կա Վարդաշատ գյուղ են ասում, նախ համ ֆիզկուլտուրա դասավանդում, համ շախմատ, կեսօրից հետո էլ Հադրութի մազատպրոցումը դասավանդում էր, մի 40 աշակերտ է եղել իրան, սաղել ճանաչում են, ընկեր Սաղաթելյանը, տղա զանգեց, որ պոլկում աշխատում է, զանգեց, թե մամա դուս եկեք, գնացիք Բաբովանստոն, վեր միասինի կռվա սկսալ, ասում պահուց, ամա հա կռվը սկսալ, ասում գնացիք Սաղ Բաբովանստոն, վեր սաղ միասինի կլի, վրեժը մեզ վերցրեց, գնացինք Բաբովանստոն, փոքր աղջկանս, մնգե ես, գնացինք Բաբովանստոն, որ սաղ միասինինիք։ Այդ տատսնակ արդենի ինչ արդեն սկսավալի, բոմբեր, ես դաշտ չմ արդեն սրերը մաստը, նղ, արդեն դոմ, դրոմբոն, տները շաղատաս, ծվոն, ծկլթոն, ժորդ ուժե պխչիսըն, կեսը ստի է, կեսը նի ուժե պխչի սկսեսա։ Մուկ է տուշ չկեք ավեշիմ տը։ Ասանք թոքենակ տսնակ ինչ ատրաս, իմ պապա ասմա, թոքու հինչա վերկյա ասմաստըղ, դաց հա թա 90-ական թվականին ա, խորհատ ա ետ ընտլական ղարկին լի, դաց հա չունե վերկիլանի մտնել ապ կթրոնս տակը թորքերը։
տղաս արդեն սկսավա քեցալա մի տղես կողքու սկսա մասնակցել լիքորվեն դիտանականական չի քեց հասկսա մի տղեսն հետ սկսա մասնակցել կրվեն իրանք են յուրը կողքե ուքել մինակ ես աղջիկ խոխաս մամաս պապաս լի դե ախր ծերած հատուն ջվարեր իսեյյանս կողքեն աղբերս էլ արդեն զոհված աղբերս էլ մեր կողքեն աղբերս էլ արդեն քեցալ յուրան տարիքի մարդկանցն հետ իմ աղբերսին այսնական թվականային կրները մասնակցալ ակտիվ ասալ այդ հետ տղոն գնա քինականում կրով լի թոտոսնակ հələ ինչա տարաս հա դին լա թաղում գրուպա կազմած վեր թաղում հացու տստան ինչա վեր հացու գրուպա ու քինին ավտոմատները յուանին քինին դե հələ դիցեն չնտուվատի աս հաշնապեն լա թաղում դի տարիք առած մարդիկն ու խինատի սպսես Ենքան տկացալանք, վեր արդեն լույսեր արդեն հնգիցրալն, արդեն ջերը կտրալն, գազերը կտրալն։ Հոկտեմբերը մինչև օգտը մոկտող կացալանք։ Հա դուտ իմ Հայաստանը։ Ղատ մինքսնալ իմ տանս իր անցնես, կյաս, այնա գրադը թխալա իմ տանս, գիտես չիմ գրադա թխա, թա բոմբնա, թա սմերչնա գիտես չիմ, այնա իմ տանս էլ թխած։ Պատկերացրած չենք վեշպեմ, եթե թոլք երեկի կյան գրադը բենի հիրատադես, անք թայնասնական թվականին, այդ դեպիս էտ սած մետ կռովը։ Իմ աղջիկ խոսելտի համոզացնեսամ, իմ պապա ինձ համոզացնես, վե պանիկա մեկցիկ, կռովալի, ասմա կռովա դեմի քիչանիկ։ Մես միշտ գիտացամ, վե մուկ պրեսը ոնց վեր ցածմե պատերազմի դաշտ մուկ մուկ պրես։ Մինա մետ ինայն այդ կռով, ես միշտ սեսում նրա ասամ, մետ մինա ինայն այդ կռով։ Մեր ճշնա մի վենա մեր ռչին, գիտալե կռովի ինականա։ Վերջ ամսի օխտին արդեն փիսա թունդալ։ Խոխա դիրքերան զանգնտաս վեր մամա դուս եկեք լի արդեն փիսա թյունդալ դուս եկեք վեր մուքի արխային ձեր դուք ղարքին մուքի արխային կային ձեր քմակին կռովանիկ լի մենք դուք ենիք տեղ մուքի նիգան ամեն մի թոփոցում ու քերեք լի վխես դուս եկեք խոխան եկա դուս եկ վեր մուքի արխային կային ձեր կռովանիկ լավ կռովան նրան տղեքես լավ ճանաչվալն լավ հարգված այդ ու թամաչ ոխել չին չի սնիմ տղերանցս վերջո մի կերպ մի ձևի դուս եկավ դուս եկա եկամուչև այս աղբերս ծևե զոխվալա Արսենը Արսենը մեզ մի կերպ դուս անես տնես տող գյուղը քշերը նող տող գյուղը մ քշերը նա կնաս սկտրաս ամսի 8-ը արդեն նղեն գյուղապետը մաշնա տրամադրես ասմա կապչուն հադյութեցիա սայնշնիցեա տողուցեա աշտողանա բիդի սախ տեղափոխինք սախ Երևան անցք բիդի կցնինք ստվաս կրովը թունդիսա Այդ գյուղապետը մեզ տրամադրեց մեքենաներ, մուկ անց կնաս ես, իմ մամա, աղջիկ խոխաս։ Քիստեղ ասանք, պապա, կռովալ է եկինի, դու է եկին, տանը կնաս ինչ անիս։ Իմ պապա չլեմ, մենակ մեր Երևանը մի Վալերիկ է անունը, մի հատ Վալերիկ ալյալ, հայ դուրտի շատ մարդիկ են, կրիշտ իմ անունները շեշտիմ, բայց Վալերիկին լավ հիշիսըմ, Վալերիկը, ոտև ես ամսի իննին, ես երկան խոսալում, Վալերիկին հետ, պապունը հետ, Արսենը հետ, ամսի իննին խոսամ, ուժե Երևանը։ Ամսի 10-ին արդեն ես կնասեմ թորքենի մտալ հայդյուտ կապ չկա, վեջ գրես իմ տղերանցն հետ խոսիմ։ Երկուն տղեքյոս, իմ հայր, իմ աղբեր, ախր դել հարազատներ լուխ են հայդյուտ, լի մնացած հայդյուտ մտղը մարդիկ։ Ամսի 12-ին, 11-ին չինս խաբար, 12-ին զանգում տաս մի կերպ խոնցու իրան։ Հա մամա, մատա ամ պահինչ խաբար կա, ինչ կա, դե ինչ պիտի ասմա թոքեին տրա հադյուտ։ Բա դե դոն, այնա հադյուտ, դե դոն, Արսեն դադայի Վալերիկը պահինչ, ամա մամա գիտես չի քեշին պենա խաբար չունենք, ասմա մի ձեր նահանջին ետուվա, մի ձևի կերպ, ասմա զասադնել ապ, ենել ապ, մի կերպ ենեք մուքելող թութակը Ես ընդհանրապես իրեք պենլի, լա տարալն թորքերը գերի, լա սպանալն, լա լն թակնված, լի այդ իրեք պեննում լի ընդհանրապես։ Տեսան վերջի վեճ մի խաբար չկա, ամսի 11-ի գրիշում սուսանիմ, ես գրիշում դինջանամ։ Ամսի 15-ին դիմիսըմ Կարմիր Խաչեն, Երևան Կարմիր Խաչեն դիմիսըմ վեր իմ մեր տանան երկու հոգի կավեջ, մնգե մեր հարևանի տղամարդը կավեջ, լի իրան էլ չմջկուցրալ, որտեվ հաշա մեր տան մի անդամ այդ մարդ տայել էլ, 62 տարեկան։ Վալերիկ Գևոքյանը, Վալերիկ Գևոքյանը մեր հարևանը, վեր մնացավ այն պապայիս հետ, իմ պապաս Սաշա Գարախանյանը, ինքել աղբերս Արսեն Գարախանյանը, այդ իրեք ա մնացած ունել։ Վերջ ես ամս 15-ին արդեն վեր դեմալում Կարմիր Խաչվ այդ իրեք հոգին կանվեջ, ակարզվեց սպարզվավ է հետ ուրդ համի խիլը հոգերլա կանվեջ, դե մինակ ես իրեք հոգուտը վնում եալ գիտես։
Վերջս սկսանք շոր գյալը։ Ամեն օր անհանգիստ, ամեն օր խաբար ու սպսես, ես այի մի խաբար կիկյա, մի պենկինի, պաստիկինի, պանիկինի։ Վերջը հոկտեմբեր ամեսն այլ էտ արդեն, նոյեմբերի 14-ն իմ պապովի ձոյին ես թորքերը։ Կարմիր խաչը զանգատաս, կարմիր խաչը ներկայացուցիչը Արմինեն, զանգատաս, թա Մարինա, դս ես կուպապա, թա կուպապա չի։ Իշիսում սմհա իմ պապաս, ալյացքնիս, վեջ համլյացքնիս, համ օրխունասըք, ասինք պա Արսեն, դե Արսեն ցարալ ուր չկա։ Ասինք դե վեջ ինչ, վե պապան ճարվալա, կիկյա, Արսեն ստել մի խաբար կասելի, վեջ ինչ։ Վեջ համլյացքնիս, համ ծղես, համ օրխունաս, համ հինչ հունց, Արմինե հունցանիք ինչանիք վեր պապոն պենանիք, թա դե ենք մուքետ գործավը զբաղվեսիք ասմա, մի կերպ մի պեն ընանըք ծանկարիք բիլտակ։ Ես արդեն նոյեմբերի 11-ը վնակացա, նոյեմբերի արդեն 20-ն ուժեմ ու եկալանք Ստեփանակերտի, դեկրից հաճում դա Երևան կենամ, ես եկալամ համխուխ ենքս վեր Պոստակյան ենիմ ստղ, մի տոն մի տղ վարձիմ վեր ստոկենամ, համել իմ պապայի մախբեր կավեջ վեր հետարան շխորգյամ լի Երևան կենամ իչանի։ Կառավարությունը մեր Սաֆիա Հյուրանոց դրամադրալա, մի սենյակը դրամադրալ, դե մի սենյակի մեջի անհնային ալալ, մի սենյակի մեջի կենալը, հալապապան իլաչ։ Ես, մաման, իրեք խոխաս, տղեք սորժե դիրկա եկալըն, դիկիրան եկալըն, վետ շերկա, վեշպեն, վայնի շույրած, հա, դիժեր ալ արդեն, ես արդեն տղ դիմեսըմ նորից տկյասըմ կարմիր խաչ են դիմես, նորից կսը մարդ ու իրավունք է պաշպան դիմես, այդ որուսի կողկունում տնես պապում վիդյոն, ես ույսում չելի պապում պիլ տամ, վեր կարիմ Արսեն տեսամ Արսենին ինքը տեսալա Արսենին, մուկ Արսենը ուղղությամբ է սկսենք շոր գյալը, լի մենք Արսենը ստեղ խաբար չլել, հելա։ Դեկտեմբերի 14-ին, 44 գերիի հետ, իմ պապասել այդ 44 գերիի մաչին, Բիրիսը Երևան զանգնտասեց, մարդու իրավունքի պաշտպանը զանգնտասեց, վեր 44 գերիների հետ այն պապան այն ամաչռնումը դեկտեմբերի 14-ին Բիլյանը Երևան։ Քեցիկ վետ իմավորիկ։ Իմ տղասա, փոքր տղասա, մգե մամաս, քիսն Էրեբունի հիվանդանոցումը 10 օր պահեսն։ Ես դաս չում, ես գրեշում նկարագրիմ, այդ մարդը ինչ վիճակում է եկավ։ Այդ ասես չում, հինգիտամ, այդ մարդը քյոք հալալ հինգիտամ չէ։ Մեշվեց մարդ հարել, բայց մնգել իլայցը մեշվեց, կալի է ասատ մի կջր խոխա, ինկ կալասկի է մաչի նստած, գրեշլա շորկյա, մի կջի խոխա էլ այդ մարդը տրած։ Իրան պտմելավը, տասոլ է պահալըք մուկ Երևանի հիվանդանոցում մաման իմ տղաս պահալըն, ու արդեն բերալնք ստեղ Ստեփանակերտ իմ կողքոս, օյզաչի վեշմ տքին, օյզա իմ կողքիս կենա, վեպյան իմ կողքոս, դե մենք պարկ հաստուր ուժե գջգջնալի վնաս, բայց հայդույթ այդ մարդին պիս վիճական գցել։ Սախ կուրկուրճաղերը կուտրատալըն, այն ադակումիները սախ ունիք, սախ կուրկուրճաղերը կուտրատալըն, սախ սպիներա Մարմինը, սախ սպիներա, գիտաշ չմ, են շամպուրավն ծկոտալ, դեշմին ինչավն ծկոտա, ինչնա գիտաշ չմ, իրեք տղ կխան կմական տխած, իրեք տղինա կուտրատած, շումոն գազն տխամ աշկեն, թոքերմը, ես ծերկը գոշչին ես, կապալն կախտուվալ, մի ծերկը կապալն, մի ծիկան է կախնտվալ, վնը կապալն կախտուվալ վնան, ինքը միշտ պտմես սա պլասկագությարել հոպնտուվալ, մի Ղարաբաղցուած պլասկագությարել հոպնտուվալ վնը, ինքան է մորդ են պինի վսկրեն տեմանին, էնա հալա սպինեն էլ տենա կնաս, մի ձև ուժալում հասեստան, նոր վեր արդեն ինա ուժե յարան ուժե կապալա, արդեն վերք ուժե կապալա, բայց սպինեն ամնասա։ Բայց էլա շունհակալ մոսուսան վես հախսլմատ, էնա եկասիլ այմ աղբերիս է բիտատի, բայց էն բիտար մեր կուխկենլի։ Լա հարցը կտվ արդեն, վեպերը անկ արդեն պալատը պենը, բա Արսենը, պապա Արսենը աստա խաբար չունիս, թա Արսենը մինակ են կարի մասին վեր սաղա, բա հունցուս գիտես վեր սաղա, ասմա մեզ վեր հվակալն տարախորախ բյուր, ասմա ես աշկերիս պեծ հալըմ, ասմա դե մի մամետ ասմա աշկերիս պեծ հալըմ, թողորակցյակ ուզովը, լի կարորնման թողորակցյակ ուզովը, պիս թակալն հետ պիս, վե թողորակցյակ ուզովը ուրան, ասմա հանցն կարին, ասմա երկալա չպրտակցյակ ուզովը, ասմա մի մամետ աշկերիս պեծ համ, Արսենիս հայսին ամ սկացավ, խիկ դիգինես, տարիկ առած մարդա, խիկ էդ մարդին տկես, ասմա խիկ դիգինես էդ մարդին, ասմա հիմի չիշ չկտուկ, ասմա էնա խուսես, էդ թորքերը, ասմա համհայերին լալ խուսես, համհայերին, համ ռուսերին, համ թուրքերին,
իրեք լույսը խուսեսնել պապան ասում է ես խաֆելեմ լի մի մամենդաց համ թահայերն խաֆելեմ պապուն նղիլ ասում է ցես երալ կյաս ասում ասամ արս ինչ ցես երակ այն ինչ ցես երախ խրխրոցա ասա պապա մորթուտեսն սուսուրա պապա այնն մորթուտես այդ ասում ես լավ հիշիսն այդ բենդ վեն հայդուտ մորթուտես դինջու տակե ջուր տակավքիս այնն մորթուտես թա գրաժդանսկի մարդկանց մորթուտես թա վայինոցն մորթուտես գիտաշում ասում ապ ու միշտ այդ խոսքը քինքս էս այն պապա ասա վեր սաղա վսյո այդ ա գիտաս վեր սաղա էլ վեշ մեն գիտաս չի պապա պավեք ես տալոն բակույն տարաշտեղ ընտարալի վեր թորքի է տալոն պա ինչ որ էր ուշպեն հիշիշ չս նը տսալ չս ինչ որ արսին ասմա չէ ինչ տը տարալոն աշկի ես կապաս տարալոն աշկի ես կապաս բերալոն մի տելեք ու մջակստի հացն բլատովար չոր ասմա հաց էտա էտ չորսենք հոգի բիտետ հացը ոտիք բայց այդ սենյակն վեր ինքը 4-5 հոգի կնասնել, այդ սենյակին 4-5 հոգի էլ պեցն թողալ։ Այդ 44 հոգուն էլ պեցն թողալ թորքերը։ Եկած լոխենլա Երևան մինն լոխել դժգողլի, մինը վաննա, մինը ցիրկը, մինը ստի, մինը դեպարզա։ Թուրքիայից կողքեն գնով ինչ պիտի լինի։ Ես արդեն նորից էլա դիմալեմ Կարմիր խաչ, էլ է մարդու իրավունքի պաշտպան, էլ է ամեն տեղ, իմ ախպեր ցաղա, իմ ախպերն Աբաքու շորը կեքետան։ Եվ իմնակ իմ ախպեր չինը շատ կանող տղը մարդիկ շորը կեքետան։ Ոտե պապան ասա վե շատ հոգի կա, պրոստը սաչում սես իրեմ սկացա, բայց տը սաչում աշկես կապած էր միշտ։ Վերջ ամսի դի ուժե ես դիմալեմ ամեն տեղ, ամսի իմ ամոցուն դեն օրը, հունվարի 6-ին, թորքերի վիդեոին ղրկես TikTok-ուն գցիս Facebook-ուն գցիս վիդեոին ակցել արսենին այդ վիդեոյի մտը ագրեսիվնի խուսեսա ագրեսիվնի մորուքը էսքան 44 տարեկան աղաշանք տղամարդը բոյա աղաշանք խելոնք տղամարդը մորուքը էսքան տրած մեզերը դի շատ վերջին անը ագրեսիվնի խուսունեսն ասեսն Փաշինյանստի Փաշինյաննի Էսմինստի Էմինի ինքնենա հինչոսեսն ենա կրկնեսա հետարան կրկնեսա Մնգել ամսի 8-ին է, դիմի վիդեո ամսի 8-ին ընկցել, հունվարի 8-ին։ Նորից էլ այդ դիմի վիդեո օրալը, բայց ստեղ արդեն փիս խղճացած է։ Փիս խղճացած, այն անմշինը նստած, այն ստի պիս վեր ասե շուշվան, ասե ստի ագրեսիվ նինանք, ստի ճղճղալա խուսեսն հետը վեր, ասե շուշվեն բարի վրա, սալամ վրա, շուշվեն սալամ վրա, դի ստի պիսն։ Այդ ալալ այդ վերջի վիդյոն ինքս թվասա ինքը գիտացավ իր անտեսն ուժի սպանին շատ արա խճացած շատ այդ վիդյոյը մը խճացած Վարի 18-ին Արսեն օգտնացնում էս թվի ծնված ահ հունվարի 20-ին ամսի 18-ին զանգն տվալ վեր եկ եմ չես ան զանգն տվալ վեր բա մայնա եւ քինի մորգո դս ջին հնչ քո աղբուր մեդը ջին հնչ լի դիակը ջին հնչ Ասում չէ, իմ ախպեր, իմ ախպերին աթուրքեց եքին, իմ ախպեր, խեբիտ ես քիմ դիակ ճնան, իմ ախպերին ասաղ։ Իմ ախպուր վիդեոն մի քանոր առաջ ավի իմ ախպուր վիդեոն նրան։ Իմ ախպերի սաբի դե փետրվարի 1-ին ուժ մեզիրան խաբարքյա, տեսնակի իմ ախպերի բոն պես թողական թորքերը։ Ես ամեն տ դիմ եմ իմ ախպերին ասաղ։ Ասեն չէ, եկտը եկ չին ճնան չի տոս ասմա, տես քո ախպերա թա չէ։ Գուջուր տղեսն այդ քիսը մորգո, ջինչիս ջինչովի, ջինի վե առանց առանց վեշ մի դեին կա, առանց վեշ մի պես իմ ախբուր ջինան չալը։ Սրազու նույն ախբերին ալա, նույն ախբերը պրոստո թակած, փիս այլանդակած փիս։ Սրտեն թերապին ենք անցկած էին նրա սախ գիպտտած լիղակ տրած։ Սրտեն ծեղը ցերքը սախ վառած։ Ես տակավը թևատակը սախստի ոնց վերսի քիրիսս մաշկս մաշկսնես եւ էր կենթանի մորթեսս մաշկսնես դի մաշկրած վեզս դի վեզանստի կտրած վերջի գիտաշ չում լեր ուժե վաները բենը սախ գիպ դոտած ասան լավ եշի լի գրաժդանսկի քնի չի ասա լավ եշի մի գուցե քո աղբեր չի ասա մի աղբերա Այդ մորգին աշխատող ասում է դուս եկեք լի ջայլ աղջիկ դուս եկեք ասում է կվախեք բենք այն ասում ես վախես չում ես խեպի դե վախիմ ես պիտի բարավե կայ իմ ախբուր մարմին տոշը տեսամ իմ ախբերա թե իմ ախբեր ես ինչո դե պիտի վախիմ Փեչատկի կեցավում սախ մարմինը եշալ ինչ վիճակալ էլ իմ ախբուր ինչ վիճակալ գցեց սախ եշայա սախ նկարալ իմ ցերքավս մորգից հետո վեր արդեն շոյերը հանալան փոխալը ծրալ բենան նորից մելա նկարալ
սախնականացի եկիս, որ դա ինձ պետք է, ես երտուվալ եմ եվրոպական դատարան, ինչի համար են այդ մարդին գերին երկալել, գերին երկալել, խեինք սպանալ, գերին խեիք դիտանջար նոր սպանալ, գերին արդյոք ալիա, գերին էտի վերաբերված, ինք լա գերի է, վեշպեն չկացեքին, գերին էտ ունց կարիս վերաբերվիս, դի ձևի վերաբերվունք, ամսի 20-ն իրացնուված օրավը թաղմո կազմակերպալանք, կազմակերպալանք, եղբայրական գերեզմանոցում ստեղ, հետագա քայլերի ինչ վերաբերում է աղբորս ոնց են տանջել սպաներ, ես չեմ լրելու, ոչ էլ չպայքայելու եմ, ոչ էլ չգնալով եմ, ինա զբաղում են, այդ գործով ինա զբաղում են, սա գիտեն դրա մասին ինչա, կատամ դաժում չև Մասկվա, գալիս են Մասկվայից էլ են գալիս նկարահանումների, ես չեմ լրելու, ոչ էլ չեն գնալով եմ. Ես ինքս իմ երեխաների հետ չեմ լքի ոչ մի ժամանակ Արցախը, ես միշտ կմնամ Արցախում, իմ տղաների հետ միշտ կմնամ, միշտ իրանց է միշտ ասում են, որ լավ ալնելու պետք է պայքարենք, դեպի առաջ նայենք, եթե մոնք խղճանակ, ասում եթե մոնք խղճանակ, ասում եթե մոնք կոտրվինք, դե լպրեսք ինչ անենք, միշտ պիտի առաջ եշինք, գիտամ, ես դիմ դես հայ ազգը, մանավանդ հայ կանայք, մանավանդ հայ կանայք, միշտ պիտի ուժեղ լինի, ես ինչու էտ քամագիշիմ ընկճվիմ, այդքանից հետո, այդքան դարդվեմ էր տանը Իրանա եկալ, ես էլ այլ լիշն է, ես ընկճվես չմ, վեճեք ու թողիմ իմ ընտանիքս ընկճվե, պիտի միշտ պիտի առաջ եսինք, իհարկե պիտի առաջ եսինք։